Գյումրի քաղաքի Վեգա հիպերմարկետը հանդիսանում է Վեգա ընկերության մարզերում բացված առաջին մասնաճյուղերից մեկը։ Շիրակացու 56 հասցեով գտնվող այս հսկայական վաճառասրահը հանդիսանում է խոշորագույններից մեկը Վեգա ընկերության կազմում։ Այստեղ ներկայացված է եվրոպական և ասիական հանրահայտ արտադրողների ավելի քան 40 ապրանքանիշի կենցաղային տեխնիկա։ Հաճախորդների ուշադրությանն են ներկայացված տան համար անհրաժեշտ բոլոր ապրանքատեսակները՝ աուդիո և վիդեոտեխնիկա, համակարգիչներ, սմարթֆոններ և նոթբուք, սառնարաններ և լվացքի մեքենաներ, գազօջախներ և սպասք լվացող մեքենաներ, օդորակիչներ, ներկառուցվող տեխնիկայի լայն ընտրանի, խոհանոցային տեխնիկայի ապրանքատեսակներ, էլեկտրական գործիքներ, բազմատեսակ խաղալիքներ, ինչպես նաև տնային պարագաների լայն ընտրանի, տեքստիլ արտադրատեսակներ և իհարկե կահույք։ Գյումրիի Վեգա հիպերմարկետում ձեր ուշադրությանն է ներկայացված հյուրասենյակի, ննջասենյակի, ինչպես նաև խոհանոցային և մանկական սենյակի կահույքի լայն ընտրանին։ Հրավիրում ենք ձեզ կատարել շահավետ գնումներ Գյումրիի քաղաքի Վեգա հիպերմարկետում և միգուցե հենց դուք եք լինելու հերթական Mercedes-Benz ավտոմեքենայի հաջողակ շահողը։